Բարև ձեզ, բարի գալուստ մեր ճանապարհորդական էջ։ Մեր travel vlog-ում դուք կտեսնեք մեր խելառ արկածները աղմկոտ քաղաքներից հեռու կյանք բնության հետ։ Ճանապարհորդություններն ու վլոգերը լինելու են ինչպես Հայաստանում, այնպես էլ Հայաստանից սահմաններից դուրս։ Ձեզ կհաջողվի հետևել մեր յուրահատուկ պրոյեկտներին եւ ծանոթանալ մեր արշավական կյանքի հետ։ Մեր մասին հələ որ այսքանը դեռ կհասցնենք ծանոթանալ։ Իսկ հիմա պրոյեկտ առաջին։ Sevan Step by Step 12 օր ճանապարհին ու 230 կիլոմետր ոտքով ամբողջ Սևանա լճի շուրջը։ Գնացինք։ Բարի օր ձեզ։ Սկսում ենք մեր մեծ արշավը։ Գտնվում ենք հիմա Սևանի թերակղզում, ինչպես տեսնում եք մեր հետևում Սևանի եկեղեցին է։ Մեր սկիզբը քայլ արշավի սկսում ենք ստեղից։ Քայլում ենք ամբողջ Սևանի ավազանի շուրջը, մոտավորապես 230 կիլոմետր, բայց ինձ թվում է ավելի երկար կքայլենք։ Այսօր պետք է հասնենք Նորաշեն գյուղ։ Առաջի օրն է։ Հետևեք մեզ ու մեր արկածներին։ Gel de sıkığı gönüm. Gönəsin. Gönüm ենք հիմա Լճաշեն գյուղ։ Դեղից հետո կգնանք Չկալովկա, հետո Նորաշեն գյուղ։ Նորաշենի մոտ վրան կխթենք, այսօր կմնանք ընդեղ գիշերը։ Առավոտ ժամը 5-ին պատժում, մի ժամ նախաճաշ, ժամը 6:30 արդեն հավաքված կլինենք վրանը ու մեր էպիկերովկեն ու կշարժվենք դեպի Մարտունու կողմ։ Ընթացքում որոշեցինք կրճատել մեր ճանապարհը ու մայրովոց քայլեցինք դեպի Լճաշեն ավելի կարճ ճանապարհով։ Բարձր տրամադրությամբ ու մեծ համբերությամբ քայլում ենք առաջ, հիանալով Սևանա լճի գեղեցկությամբ։ From a whisper, collared shirt down by my feet, stood on crowded bathroom row. Voices filled the rooms upstairs. Our Ford was warm before we drove. Breakfast fresh on the stove. She walked out with the floral blouse. Back then, everyone was near. Up from an old alarm, bones could barely roll from bed. Stood
Վերջապես հանդիպեցինք մեր առաջին դժվարությանը։ Առջևում ճանապարհը գնալով սեղմվում էր եւ հնարավորություն չէր տալիս մեզ շարունակել։ Դրա համար մենք շրջանցեցինք այն եւ քայլեցինք ճանապարհի կողքի դաշտերով։ Արդեն 2 ժամ է ինչ քայլում ենք, ու քանի որ վաղ առավոտ էր, որոշվեց մի փոքր հանգստանալ եւ մի բան ուտել։ Ինչքան ենք քայլել? 5 կիլոմետր։ 5? Չէ, 5 չէ, այն մեր 5 դերից։ Ինչքան ենք քայլել։ 4, 5 հաշվի։ 5 Մայած 6, 11 կիլոմետր քայլել ենք։ Քանի ժամ 2, լավ չէ, սեմ 3, 4, ապոխանուց։ Կեր ժամում այդքան քայլել ենք։ Սա ուպեմ։ Ֆլեշ ռեժիմը։ Speed force-ով, հա։ Ահ, Մեր կայֆ է, չէ։ Մնացելա 4 կիլոմետր։ ու հասնենք նորաշեն։ Ո բանանք ենք։ դզեց։ Պշիման։ Լողբելի։ Տենց է գիքը։ Ով ասում եմ։ Ով են ես գիջերը չէ, եկեն նստել են գազոցակայանի մոտի նստանին, կամերա են դրել դեմները ու բանը Միկրոֆոնը մի ասել ես։ Հա, Հաստատ։ Այսօր կեսուտ, նոր կեսուտ անում կեսուտ։ բան, հա, վեցը բան։ Ոնց սառը ջուր ես կոմի, մեզ պատկես միշտ տաք է ջուրը։ Հետը ողված է։ Հատուկ դինամիկը վերստիկա։ Ինչա։ Մարլի կողքով։ Ով մարլի տակ Սևանի կողքով։ Ինչ պատմեմ։ Մենք էլ սենց բաներից ենք հաճույք ստանում։ Այս էլ մեր արվեստն է։ Հելնենք, հելի, հերիքա։ Բերվելա։ Կոնեց ֆիլմ։
Երբ հասանք Չկալովկա գյուղի ցուցանակի մոտ, Հայկը որոշեց հետագա ճանապարհորդությունների ու ճամփորդների համար փակցնել ստիկեր, որը կհիշեցնի անցորդներին մեր արկածները։ Տենց որ ուշադիր եղեք Սևանով ճանապարհորդելու ժամանակ եւ գտեք մեր ստիկերները։ Այսօր մեզ մնացել է վրան խփել, հաց պատրաստել ու մի լավ հանգստանալ։